dark night. You're on your own with no one to hear you. Going fast, but it's alright. You're on your own with nothing to hold you back. And now you're driven past the red lights. Behind your shades, all the colors seem faded. And now you're moving at the speed of light. I'll lead you home tonight. When you're tired of the dark nights and need someone to hold, I'll be a fire in the cold rain. I'm never gonna let you go. Call.
Nazani es
ocak halinde top kolon ocakları var. Karınca siz bari bak gerçek uçur. Amla lan mı bari? Zerser top. Bir kanaş çana var. Avurcan. Boksuçun. Mişlak denen, kurak denen karşı aldı. O da kırık kendiler. Zaten gene olacak. Tez arası yerçen kuşun amına rağdı bari. Zer sektör, dufon suzumek. Eçe, asan el durma çöne. Dufon suzumek de asma zevta. Boksu var hocam. Bari bak yerçen kuşu anaş cana bak. Ağır keser lan. Başlarım da düşene harcam. Yerçen kutuyor. Yerçen kutuyor. Bari bağış düşün. Bezi bari lan. Başlarım. Başlarım. Havadan dur. Havadan işte. Dön. Lan edin. Yerçen Bolori saç kendisi. Kerri can, roç, na. Herkini, orak berneli, bolori. Orkur morkur neli, bolori aç kendisi. Sağın nar olsun, acı olsun. Arkeni zavrum. Arkeni zavrum. Ay sor ya da suçone teri unenum. Yefada agan çe aiskan hebardu lav. Barer ենք լսում խնամիներ կոչվողների կողմից, խնամիները թանգ բարեկամներ են։ Այս օջախում, այն օջախում, որը ծնվել ու մեծացել է, այն թանգակին եկը, որին եկել եք տանելու ձեր տուն։ Խոնարհվենք, խոնարհվենք ու աստծուն խնդրենք, որպեսզի մեր ազգը նման արարողությունների ձեռք չլինի, մեր ազգը ամուսնության պատառների զուր չլինի, սիրեն սիրվեն և հայ ժողովուրդը բազմացնեն։ Աստծո աճը ձեր գլխին լինելուց։ Ամեն պահի ուղեկցի, աստված ես պահապանդ։ Եկամա, ասկամաց ասը շատում եք։ Բարի ճանաբար բոլորը մին նոր կյանք։ Երջանք ուտյում, բարի բաղ։ Համաց, կամաց ուղ է մուզիկա, նորջ Ես մեր հատանուշի տիրա, շատ նրվոտ։ Ապես, եգերեցին, աս մեր էլ արդիսնա։ Հառավայի թանք խաստում։ Thank you.
Ես ուրախ եմ, որ ես ձեզ հետ եմ։
Սրբովիտանանիս Հիսուսի Քրիստոսի որս Մատթեոսի Պարտեսներ աստված մեր փոխում է ասել աստված Տերը մեր Հիսուս Քրիստոս Եվ մատության արնապարիսեցի կմփորձեից դայավասեին եթե արնանիցում է կասարկեցքի որս ամենայն վրանասում Պատասխանի Որպեսի խաղաղական կենոք է բազ բաժամանակյացերության բերկարան հայց մաշխարիս եմ հանձրավական ուրախությունս իվերին հասնարանին աժանավոր է սին հասանին ընդամենայն սուրպս, շնորոգ եմ Հորնություն և պարդ, հոր և որդոյ հողգույն սրպով, աժր և միշ և ավիտյանս ավիտեմից ամեն։ Եվ ես ավիտյանս ավիտեմից ամեն։ Ով երամեն իրամեն է թոն, իյս արական իշանության, ընտալարի Քրիստոս է աստան պարձանած, ով ամյատպես թակավոն, եվ աշտենես թակոյի, Որ զամինանիչ իմաստությանքով առարել եվ հաստացեց դեզերս եվ զատարեցեց հասանիս նիկանակ դալիրյացվոց։ Ինքնին տել որինյած բարյակս այս ողորմությանքով և մենք համենաժան գոասում սպարքևյացքոց և ե
խորություն, գոյություն եւ հար, հոր եւ ողջույն եւ փոքրուն սրբով, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Խմեցիք մինչ վերջ, եկեք առաջ, Զազգակիցս ընդհովանի ավսուրկ և պատվական խաչիքոյի խաղության հրգայրևի և աներվույ թշնավույ աժանավրը գողության պարավորդի զտորի ունդով ույսըցով, այժը և միշտ և ավիտյանս ավիտեղից ամեն։ Օրինակ էր մեր Հիսուս Քրիստոս ամեն, այդ մեր որ դեկինսը սուրկ երիցի անում հոյ եկ է սերկայի Շրջվեք դեպի ձեր ժողովուրդը, հայերի ժողովուրդ, Կարմիկի և Սոնայի մսակադրությունը նորդի սուր պաստպատածի եկեղեցում, շնորավոր լինի։ Ասենք շնորավոր։ Այսօր իրենք վերցին իրենց վրա պարտավորություն, Աստծո առաջ, հրեշտակների առաջ, հոգևորականների և ձեր ամբողջ ժողովրդի առաջ, լինել միասեր և պաշտպան, սիրել և հավատարիմ մնալ մինչև մահ։ Իրենց անունները գրանցվեցին երկնքում Աստծո մոտ որպես մեկը տանիք և մեկ մարդի, և տա Աստված իրենց սեր, երջանկություն և զավակներ, հոգի որպես մինչև կյանքի վերջ այն ուխտը, որ իր հետ կապեցին սիրով տանը և սրտությամբ, և բոլորից համար լինեն օրինակելի և լուսավոր զույգ, շենացնեն մեր հայ աշխարհը։ Ծնողներ ձեր լույս լինի։Thank you.
ես ու ձեզ, ծանոթ անծանոթ իմ սիրելիներ, թող անկարելին դառնակարելի աշխարհում համայն ամենքիս համար, դառնակարելի վաղն ու հենց հիմա, դառնակարելի մեկ բառով, բարև. Դիմավորեք, հանդիսավար Արսեն Հակոբյանին։ Հարկարժան հյուրեր եւ սիրելի բարեկամներ։ Այսօր 15 դեկտեմբերի 2021 թվական, թեև շատերի համար սովորական մի օր, բայց մեզ ներկաներս համար դեռ երկար կմնա այս օրը մեր հուշերում, որովհետև երկու սրտեր միացան իրար եւ երկնքում երկու աստղեր միանալով իրենց միասնական փայլը սփռեցին մեզ վրա հավաքելով այս շքեղ ռեստորանային համալիրում։ Սիրելի բարեկամներ, ես լինելով հանդիսավար այս գեղեցիկ միջոցառմանից համար շատ կարևոր է իմանալ, թե ինչպիսի տրամադրություն է տիրում սրահում։ Եթե ձեր տրամադրությունը բարձր է, եկեք շատ բարձր ծափարենք եւ մեր այսօրվա միջոցառման համարին բացված։ Եվ այսպես ձեր ջերմագին ծափարությունների ներքո սրանք հրավիրում եք քաջազոն առու զավակ մեծացրած։ Եվ այսօրվանը երկար սպասած նորապեսեի ծնողներին, Տեր եւ Տիկին Առաքելյաններին, Ահարոնին եւ Սուսաննային են բարձր ծափարություններով դիմավորում։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք ջերմագին ծափարությունները եւ սրանք հրավիրում ին նրբագեղ եւ մեծացած եւ իրենց դստերը հուսալի ձեռքերում հանձնող նորահարցի ծնողներին, Տեր եւ Տիկին Հովանեսյաններին, Վարդանին եւ Արևիկին ենք բարձր ծափարություններով դիմավորում։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք ջերմագին ծափարությունները եւ սրանք հրավիրում ենք թարմ ու գայտակ եռանդուն ուժի մեր թարմ շիվերի մուտքը, ազապաշի եւ հարսնակույր ժիրայրի եւ քնարիկին ենք բարձր ծափարություններով դիմավորում։ Ինչքան դժվար գործ կա այսօր, թող հալալին իջես, սիրելի քավոր, եկեք կանչենք քավոր եւ պատվավոր, թող ոստանի դերը կարևոր։ Այժմ հարգալի ծափողջունների մեջ դոսրային հրավիրում ես արկու քավորին եւ ինքույրիկին, քավոր Արեգին է հրավիրում եւ քույր Ալվինային բարձր ծափարություններ։ Remind me of a strip club. Every time we come around, you like, just gotta get my dance up. And I don't know who you think you're talking to, but I'm not here, right? So don't fuck with me, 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 անպատրաստ լինել։ Սիրելի բարեկամներ, կարծես թե ամեն բան պատրաստ է մեր հարսանյաց հանդեսը սկսելու, բայց մեր մեջ ներկա չէ նորապեսան եւ նորահարսը։ Թագավորը եւ թագուհին, իսկ թագավորին եւ թագուհին իհարկե դիմավորում ենք ոտքի վրա, որովհետեւ ձեր ջերմագին ծափարություններին միանալու են երկնային ողանջները եւ ազդարարելու են թագավոր Գառնիկի եւ թագուհի Սոնայի անզուգական մուտքը, բարձր եւ ջերմագին ծափարությունները աշխարհի ամենագեղեցիկ։ You
give me a smile, a piece of your heart. You give me the fear I've been looking for. You give me your soul, your innocent love. You are the one I've been waiting for. I've been waiting for. We're lost in a kiss, a moment in time, forever young, just forever, just forever. Երջանիկ զույգի, շնորհակալություն, բրավո, գեղեցիկ անզուգական պարի համար, Գարդիկյան, Սոնաջան, Սատպանց և սիրո շնորհավորում են ձեր միությունը, թող Աստված օրհնի ձեր նոր աստեղծ ընտանիքը և թող նոր աստեղծ ընտանիքը ինքը սերը։ Սելի բարեկամներ, մենք հայերս մի գեղեցիկ ավանդույթ ունենք, երբ որ նորապսակ զույգը վերադառնում է Փեսայի ընտանիք, Սկեսուր մայրիկը մեղրով և լավաշով դիմավորում է նորապսակ զույգին։ Այս պահին պետք է խնդրենք տիկին Սուսաննային Գեղեցիկ երաշտության ներքո կատարի այդ
Սիրելի բարեկամներ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր ես մենակ չէ, որ պետք է աշխատեմ իմ լավ ընկերոջ DJ Sam-ի հետ եւ նաեւ Da Vinci Production-ի հետ։ Ես համոզված եմ, որ մենք լավ եւ հետաքրքիր օրենք ունենալու միասին։ Էնպես որ այս պահին առաջարկման գավաթները լցնել, եկեք առաջի կենացով իրարու բարով տեսանք, ասենք, թող օրը բարի լինի եւ բոլորիս մաղթում ենք բարձր տրամադրություն։ Բարով տեսանք, բարեկամներ։ Նրանց դիմաց մոլորվում եմ անդադար, սրտիս մեջ էր կյանքում այս, խեմթի նման ման եմ գալիս, առար աշխար ինչ ժպտում է խանդավար, ինչ որ սկողով արդուն ասակ, հազար կարոտ ու երազանք, ախ ինչ լավ լոսին սիրո ասակ. Հոյ նման մեղմ կայլում եմ, աչկի տակով ինձ նայում եմ, բայց իմ բողքով լուրանցում են, լուրանցում Peri e, mega mega sireli e, non asserchi ne scheri e msira. Sortis mi cerchiam cu mais, gentina man man em calis, ararash car inche pu me cantava. In chus come vartu nasar, hasa caro tu yerasan, achin schlaf me sim siro hasa. Սիրելի բարեկամներ, եկել է պահը, որպեսի մեծ ախորժակով եւ բարձր տրամադրությամբ դիմավորենք Morena Gold ռեստորանային համալիրի։ Համոտ խոհարարների ձեռքով պատրաստված հայկական ավանդական համով հոտով խորովածը։ Այս պահին ինչ մեգեղեցիկ երաժշտությունից մենք բարձր տրամադրությամբ դիմավորում ենք խորովածը։ Սերը նման է ծաղկի, որ ամեն օրյա քնանքի կարելի է խնամել ձեր ծաղիկը։ Սիրելի բարեկամներ, եկեք շատ բարձր ծափարենք մեր գեղեցիկ ու երջանիկ զույգին բարձր եւ ջերմագին ծափարություններով։ Շնորհավորենք եւ ես մեկ անգամ ողջունելով նրանց մեծ սեր եւ երջանկություն։ Եվ ես համոզված եմ, որ ներկա բոլոր հյուրերը իրենց սրտում բարեմաղթանք են պատրաստել նորապսակ զույգի համար, հետեւաբար պետք է խնդրենք նորապսակ զույգին գեղեցիկ երկի հնչյունների ներքո գավաթներով մոտենա եւ ստանա բոլոր բարեմաղթանքները, որ մեզ հյուրերը պատրաստել են ձեզ համար։ Եվ դուք սիրելի ներկաներ, պետք է խնդրեմ մի փոքրիկ շղայ գտնվեք եւ ձեր սրտի բարեմաղթանքը նվիրեք նորաստեղծ ընտանիքին։ Գարնիկ ջան, Սոնա ջան, համեցեք։
Ach, zum Tränen, zur Wahrheit.
Thank you.
Շնորհակալություն բոլոր բարեկամների համար, սերիալ երկարներ կարծես թե շատ նստած մնացին ու շատ նստել են հասարակական առողջությանը։ Այս պայմանը գերեզմանի երկեր բոլորի բարձր հավանության հրավիրումի օրի ուրախանում ենք մենք և ուրախացնում ենք մոր ապսակ զույգին։ Համեցեք ժողովրդյան բոլորին հրավիրում ենք գերեզմանի օրին։ Ari shutari, ari karobene,
Երկու կողմի ծնողներին ասենք աչքները լույս լինի, Տեր և Տիկին Առաքելյաններին բարձր ծափարություններ, Ահարոնի և Սուսաննե շնորհավորում են գեղեցիկ կրոնական օրհանգապակցությամբ, աչքները լույս լինի, հարգելի ծնողներ, օգնեք որ աստեղծ ընտանիքին, որպեսզի նրանք ներկայանան և դրանցեն երջանի զուգանիների շարքին,
Սեր բարեկամներ, նույն ոգևորչյան, բարձր ծափահարություններ նորահարցի ծնողներին, Տեր և Տիկին Հովհաննեսյաններին, Վարդանի և Արևիկին շնորհավորում ենք գեղեցիկ օրվա կապակցությամբ. Ասում ենք աչքները դուրս լինի, ես հասկանում եմ, որ ոչինչ չեք քնային նորաստեղծ ընտանիքի և տանի օրերի համար. Սելի բարեկամներ, այս պահին ուզում եմ տեղեկացնել, որ ձեր Խաբուրի հրաբերքով սրահում է գտնվում մեր տաղանդավոր ընկերը, երգիչ Սամվել Սահակյանը, ով եկել է գեղեցիկ կատարումներով շնորհավորելու տրավսակ զույգին։ Նույնպես որ այս պահին վայելում ենք Սամվելի գեղեցիկ կատարումը, իսկ դուք գավաթներով մոտեցեք և ձեր սրտի խոսքը նվիրեք երկու կողմի ծնողներին։ Ամենալավ ու բավականը շանապար աստված ձեզ պարապանը։ Ծնողներ ջան, ես եկել հարկում ձեզ։ Ձեր մաչկերին նայում եմ ես իմ մոտ, սիրտս այնքան, այնքան հուզված է որ չեմ դիմանա լուծ է եվ արտասեն իմ սրբություն ես քոց հավը տանեն դու մեր տան սիրտու վարդ հավցր ժպիտու զարդ չէ չկա մեկը քեզանից հարազար մամջան ուզում եմ որ սիրում եմ քեզ քո աղոտքով քանի քանի անգամ փորձանքներից հրկել ես դու ինձ ման այս աշխարհում ամեն ամեն մայրին որդու համար երբեք չունի տարիք դու մեր տան սիրտու հաղցեր ժպիտու սար, չէ չէ կամ եկը քեզանից հարազար։ Մամջան ուզում եմ, որ դու միշտավ լինեց, դու ամենաբարի հոգին ու սիրտունեց։ Մամջան ուզում եմ, որ երջանիք լինեց, աշխարի չապ գիտեց, սիրում եմ քեզ։ Մամջան ուզում եմ, որ դու միշտավ լինես, դու ամենաբարի հոգին ու սիրտունես։ Մամջան ուզում եմ, որ երջանիկ լինես, աշխարհի չափ գիտես, սիրում եմ քեզ։ Մամջան ուզում եմ, որ երջանիկ լինես,
աշխարհի չափ գիտես, սիրում եմ քեզ։ Ներկայացեք բարձր բոլորի սատարին ծերողների եւ բոլորի հրավիրում եմ բարի դու ժողովուրդ։ Oh,
Yan tebilumar mi şanada Şanada rehbif ve kâme Esul bu yel bu tane aşa Ay sen kimse yedon ehtoni İş kardeşi sanmaysa Muhabbeli uşe bastone Beni gani koreli uysa Oh,
Սիրելի բարեկամներ, եթե մենք այս պահին քեֆ ենք անում, ուրախանում ենք, մենք չպիտի մոռանանք, որ մեր սահմանները հսկում են մեր զինվորները։ Իսկ մենք պարտավոր ենք ավատ բարձրացնել հայ զինվորներին, հայոց հաղթական բանակին։ Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, մեր ֆեսան կարմուկը ծառայում է հայոց հաղթական բանակում, և նաև սրահում են գտնվում նրա ընկերները, ռազմական ավիացիայի մեր ծառայողները։ Եկեք բարձր ծափ արենք նրանց ծառայության համար։ Շնորհակալություն։ Մեր այս պահին սահմանին կանգնած տղերքին է ցանկանանք բարի ծառայություն, անփորձանք ծառայություն, Աստված, որ մի օր մեր աչքերը բացենք և տեսնենք մեր սահմանները խաղաղ։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ կենացին միացնել բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակից եղան Արցախյան պատերազմին, մեր խորին շնորհակալություն ու հարգանքը բոլոր այն տղաներին, և նաև ուզում եմ կենացին միացնել բոլոր այն տղաներին, ովքեր իրենց կյանքը չխնայեցին մեր սահմանների պաշտպանության համար, մեր այսօրվա համար, մեր վաղվա համար։ Սիրելի բարեկամներ, եկեք ոտքի վրա, մեր հարգանքի դուրքը մատուցենք Տերոս Մարտիրոսին, ավերջ փառք նրանց, թող նրանց հիշատակ միշտ վաղվում մեր Տերոսին։ Շնորհակալություն, կարող ենք նստել, և սիրելի բարեկամներ, ներկա հյուրերից տաղանդավոր երկիշ Թովմաս այս պահին ուզմեն գեղեցիկ երկներ հայ զինվորի հայոց հաղթական բանակում, Թովմաս Շանհանեցի։ Слабость и славу отпустит.
հավատացումները մեր լավ ընկերոջը։ Ավեր սու է։ Շնորհակալություն սերբարիքներ։ Մենք խոստանում ենք ընթացքում անպայման քանչային հայրենասիրական ազգագրական երգեր, և այս պահին անցնում ենք հաջորդ կարևոր կենացին, եթե մեր ընթացիկ կենացներից մեկը նվիրեցին կորավսակ զույգի ֆիզիկական ծնողների, ապա այս կենացը մենք նվիրում ենք կորավսակ զույգի հոգևոր ծնողների, մեծ արգոքավորին և քավորական ընտանիքին։ Սիրելի բարեկամներ, եթե զույգի ծնողները իրենց ավակների համար պատասխանատու են հասարակության առաջ, ապա մեծ արգոքավորը իրենց սանիկների համար պատասխանատու է Աստծո առաջ։ Ես համոզված եմ, որ քավորական ընտանիքը գիտակցելով և սիրով է ստանձնել այս պարտականությունը և կանի ամեն բան, որպեսզի իրենց սանիկները իրենց կյանքում շատ ուրախ և երջանիկ օրեր ունենան։ Մեծ արգոքավոր և քավորական ընտանիք, ասում ենք աչքները լույս լինի, եկեք բարձր ծափարենք քավորական ընտանիքին։ Եվ սիրելի բարեկամներ, տեղեկացնեմ, որ մեր մեծ արգոքավորը կոչման է արժանացել։ Այս պահին հանձնում ենք պատվոգիր, որտեղ պարգևատրվում է Արեկը որպես Հայաստանի Հանրապետության պատվավոր քավոր 15-12-2021 թվական։ Բարձր ծափարություններով հանձնենք այս պատվոգիրը։ Սիրելի բարեկամներ, այս պահին գեղեցիկ երգը հնչում է քավորական ընտանիքի պատվին, իսկ ձեզ խնդրում ենք գավաթներով մոտեցեք և ձեր սրտի բարեմաղթանքը նվիրեք քավորական ընտանիքին։ Հարգելի է մեր քավորը գենացել, պատվելի է մեր քավորը միասին, հայոց տեսով առանց քավոր արձանի չկա, նորավող գոր Sabineri sabine Hayusse so arans kamo arsamik cheka Nora bokko Sabineri arekne հետաքրքիր անակնկալ քաղցրավենիքը անցնենք քավորական ընտանիքին, իսկ այս պահին գեղեցիկ երգերի ներքո բոլորին հրավիրում են գեղեցիկ բարի համեցեք։ Մուսիկա
չկավոր ճանանի, առանց քեզ մեկա ոչ ոք չի բանի, դիղար շուտ կան չկավոր ճանանի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի, կան չկշուտ կան չկավոր ճանանի, առանց քեզ մեկա ոչ ոք չի բանի, դիղար շուտ կան չկավոր ճանանի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի. Չեկավոր ճանանի, առանց քեզ մեկա ոչ ոք չի բանի, դիղար շուտ կան չեկավոր ճանանի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի, կան չեկշուտ կան չեկավոր ճանանի, առանց քեզ մեկա ոչ ոք չի բանի, դիղար շուտ կան չեկավոր ճանանի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի.
իրենց կընթացնելու։ Սերի երկարին տեղեկացնել, որ անհատապես չենք հայտարարելու, թե ով ինչ նվերեր կբերեք։ Ինչի գեղեցիկ միասնական երաժշտություն և ովքեր որ չեն հասնել կմոտենան և իրենց տվերները հասնել նրավսանշերին։ Եվ բազմակալի խաղավորական ընտանիքային մեկը երաժշտությունը չեն կնտապի, ովքեր որ չեն հասնել կմոտենան և հասնել իրենց տվերները։ Այս բանի գեղեցիկ երաժշտություն և խաղավորական ընտանիքը հասնում է հասարակական նվերներին։ Սրցափարենք, շնորհավորենք նորապսակ զույգին ստացած նվերների կապակցությամբ, Գառնիկ ջան, քո յուրօրինակ ընկերներից Տաթևը յուրօրինակ անակնկալ նվեր է պատրաստել ձեզ համար։ Այս պահին Տաթևին պետք է խնդրել, որպեսզի մաղուզի ներկայացնի միշտ նվերը։ Հա, Գառնիկի և Սոնայի ներկայությունը այստեղ պատահի է, համեցեք։ Ինչ պետք է անել, պետք է բացել։
հլը մեկ նովես, որնը ես միսին է կարձես հետ է։ Հա, լավ եմ չէ, որ ապսայ զույգը հետ է։ Եսպեսով չեք ավապում, հլը անական կալ ասպասում ես, տապեր եմ ովտի, որ զիրին հասանան չինչ է է։ Երեքի ջան հետ եմ ամա, այդ չենք ինկա ամարը։ Ուտը հաշտակարակի զինպեք, դեց գիլք ամար, լոչի տանը է որհովին։ Շնորհակալություն Տաթևին այդ գերեթիկ անակնկալի համար բարձր ծափահարություններ, Վարդիկ ջան, Սոնա ջան, մի հատ բարձր ցույց տվեք, որպեսզի բոլորն էլ տեսնեն այս գերեթիկ լուսանկարը, այս գերեթիկ անակնկալը։ Բարձր ցուցադրենք բոլորին։ Ծափահարությունները, ծափահարությունները օրիգինալների համար։ Բրավո, բասեք չեք կարողանալ ես։ Շնորհակալություն Սերի բարեկամներ, դուք հանձնեցիք ձեր նվերները նորապսակ զույգին և այս պահին մեր հարսիկը նվեր ունի մեզ բոլորիս։ Գեղեցիկ վանձուկական մենապար է պատրաստել մեզ բոլորիս համար, այնպես որ զինվենք համբերության հաշվացապեր հետո կվայրենք մեր Հարսիկի գրեցի կանձոկական բարը, մի տրխրան կողքի բալիկների մահել զսոր են հասիկ, ինչ որ կանգարը։ Thank you.
Շնորհակալություն մեր գեղեցկու հին պարուհիներին, բրավո, շնորհակալություն։ Հարցի կանոն է պարահրապարակում, տեսան մի անում եք, հավորական անտանի կազավ հարցնակույտ, և ովքեր որ ուզում են որ ապսակ զույգի հետ բարել հայկական, նավանդական, հարցի բարը, ենպես որ եկեք շուրջ պարպան են, թոն որ ապսակ զույգը լինի կենտրոնում և բարեն որ ապսակ զույգի հետ միասնի։ Գնացին գիվեցի գերաշտիչն խավորական ընտանի կազան հարցնակույի
դրակ են շախ տալից, որով շողոր նազանքներով ման տալից, թե աչտեց աղշավիտներ են շախ տալից, աննման շգել են հայաղջիկները, գեղանի չինար են ոյ ուզածները, նարանց դիսկին նարանց ամում ու հոտին, չեն դիմանա անգամ շիրազի հոտին, շիրազա հետեստեր, դասեր դու նրան հատեք, մայրազի ճարով, հագեց հածարարատեք, դու կայոջ ախներում, ամեն մեկը մի մայրեք, ասկազես է ձեզ պապան երջանի Շնորհակալություն պարողներին։ Սիրելի բարեկամներ, մինչ կանցնենք հաջորդ կարևոր կենացին, մի հետաքրքիր բան ենք ուզում կազմակերպել մեր հարսիկի և Սկեսուր մայրիկի հետ միասին, այնպես որ Տիկին Սուսաննա և մեր հարսիկին Սոնային հրավիրում ենք այստեղ, համեցեք։ Տիկին Սուսաննա խառնվեց իրար, տեսնես ինչ է սպասվում իրեն, բայց բարդ բան չենք անելու, այդպես մի անկճվեք, համեցեք էստեղ։ Տիկին Սուսաննա, դուք այստեղ եք կանգնում, մեր հարսիկն էլ այստեղ։ Հարգելիներս, մենք համագործակցում ենք մի հասարակական կազմակերպության հետ, որը կոչվում է Հարսներ և Սկեսուրներ։ Տիկին Սուսաննա, ծանոթ է ձեզ, թե ոչ։ Մեր հարսիկին։ Իսկ ինչ է այս հասարակական կազմակերպության նպատակը, որպեսի Հարսների և Սկեսուրների փոխհարաբերությունները հանձնենք թղթին։ Տիկին Սուսաննան պարտականություններ ունի և իհարկե մեր հարսիկը պարտականություններ ունի, տեսնենք արդյոք նրանք համաձայն են իրենց պարտականությունների հետ և վերջում պետք է ստորագրեն ի համաձայնություն այս պայմանագրի։ Ես կարդամ ձեր պարտավորությունները, տեսնենք համաձայն եք թե ոչ։ Մի հատ ոգևորենք Տիկին Սուսաննային, մի փոքր ընկճված է։ Ես Սուսաննա Սկեսուրս խոստանում եմ հարազատ դստերպես սիրել, ներել ու նվիրվել իմ հարսիկին։ Խոստանում եք։ Խոստանում եմ։ Բրավո։ Թե մեր հարսիկի պատրաստած սուրճը դառը լինի քաղցր խոսքով քաղցրացնել։ Բայց դառն եք խմում, թե քաղցր։ Համատեղ կյանքի երկար օրերը սիրով անցկացնենք, համաձայն եք։ Բրավո, ծափահարությունները Տիկին Սուսաննային։ Իսկ հիմա կարդում ենք մեր հարսիկի պարտականությունները։ Ես Սոնա հարսիկս խոստանում եմ լինել խոհեմ և հնազանդ, լինել ներող և համբերող։ Խոստանում եք։ ծափահարությունները։ Վաղ առավոտյան արթնանալով տունը լցնել ժպիտով։ Խոստանում եք։ Բայց սիրում եք շուտ արթնանալ։
Այո։ Եվ անել այնպես, որ սկեսուրս լինի ուրախ եւ անխարով։ Խոստանում եք։ Խոստանում եմ։ Մի հատ ծափահարություններ մեր հարսիկին։ Եթե նկատեցիք, այդտեղ ստորագրելու տեղեր ունեք, պետք է խնդրեմ, որպեսզի ստորագրեք։ Շնորհակալություն, հարսիկ ջան, համեցեք։ Իսկ ինչ ենք անելու այս պահին, մենք սկեսուր մայրիկին և հարսիկին հնարավորություն ենք տալիս, որպիսի նրանք փոխանակվեն համաձայնագրերով, ինչու կյանք է, ինչ իմանաս, մի օր կարող է սկեսուր մայրիկը փոշմանի, իր պարտականությունները չկատարի, հարսիկը ունենա ձեր ստորագրությունով համաձայնագիր։ Եվ նույնը հնարավոր է հակառակը, մեր հարսիկը առավոտյան ուշ արթնանա, դուք այս համաձայնագիրը ցույց տաք իրեն։ Մի հատ ծափահարություններ և փոխանակվում ենք համաձայնագրերով։ Ուսանողանում եք միասին։ Կարծում եմ այն ձեզ երբևիցե պետք չի գա, սա մի փոքր հումոր է։ Շնորհակալություն, զբաղեցեք ձեր պատվավոր տեղը։ Սելի բարեկամներ, մեր կենացները բարձր տրամադրությամբ շարունակվում է, անցնում ենք հաջորդ կարևոր կենացին և առաջարկում եմ գավաթները լցնել, որովհետև կենացը մենք նվիրում ենք նորապսակ ժիգի տատիկներին և պապիկներին, ովքեր կան իրենց քաջ առողջություն երկար տարիների կյանք, ովքեր էլ չկան, թող նրանց հիշատակը միշտ վառ լինի մեր բոլորի սրտերում։ Եվ նաև տեղեկացա, որ ունենք տատիկներ, պապիկներ, ովքեր հարգելի պատճառով չեն կարողացել իրենց մասնակցությունը ապահովել այսօրվա գեղեցիկ միջոցառման։ Եվ սիրելի բարեկամներ, տեղեկացնեմ, որ սրահում է գտնվում մեր հարսիկի Վաղինակ պապիկը և Սոնիկ տատիկը, որտեղ են նստած նրանք։ Մի հատ բարձր ծափահարությունները պապիկի և տատիկին։ Պապիկ ջան, տատիկ ջան, աչքներդ լույս լինի։ Համոզված եմ, որ սրանից ավելի երջանկություն չկա, երբ որ պապիկները, տատիկները ներկա են իրենց թոռների հարսանյաց հանդեսին։ Հետևաբար շնորհավորում ենք ձեզ ձեր գլխավորության բոլոր տատիկներին, պապիկներին, ցանկանալով առողջություն, երկար երջանիկ տարիների կյանք, ձեր թոռների գլխից անպակաս։ Սիրելի բարեկամներ, գեղեցիկ երգը հնչում է տատիկների, պապիկների պատվին, իսկ ձեզ խնդրում եմ գավաթներով մոտեցեք և ձեզ սրտի բարեմաղթանքը նվիրեք նրանց։ Նշիմացա թե իշտես, անցան ժահել օրերս, պատիլ պատիլ ձյունի պես, սպիտակեցին ազերս։ Նշիմացա թե իշտես, անցան ժահել օրերս, պատիլ պատիլ ձյունի պես, ճերմակեցին ազերս։ Հերվից է կող թերշնի պես, թերանան հագորերաս, առանց կամքս հարցնելու, սպիտակեցին մազերաս, առանց կամքս հարցնելու, սպիտակարան մազերաս, ու չէ գտա ոչ միջերը, ետ վերելի իմ անցյալը, ինչպես անգութ ու անտեր, սպիտակեցին մազերը։ Ու չէ գտա ոչ միջերը, ետ վերելի իմ անցյալը, ինչպես անգութ ու անտեր, ճերմակեցին մազերը։ Հերվից է կող թերշնի պես, թերանան հակարերաս, ու ամենոր ամեր ուժան, սպիտակեցին մազերաս, ու ամենոր ամեր ուժան, չերման կարան մազերաս,
Երբից է կող թրշտի պես, կրանան հոգոր էր ես, առանց կամպես հարցնելով, սպիտակեց հիր մազեր ես, ու ամենով ամեն ժան, չեր մայր դարան մազեր ես, Սիրելի պապիկներ, սիրելի տատիկներ, հատուկ երգնշում է ձեր մասին և բոլորին հրավիրում ենք պարելու։ Պապիկ եմ դարձել, կյանքս է փոխրել, թորները ստերջելու, թևեր են տվել։ Պապիկ եմ դարձել, կյանքս է փոխրել, թորները ստերջելու, թևեր են տվել։ Հարկերնի բարեկամներ, հարազատներ, բոլորի ցանկանում եմ ինձ նման պապիկ դառնալ, ուզել թոռների հետ
ոնց որ ես եմ հիմա ուրախանամ, դուք էլ ուրախանան, բոլորիդ, բոլորիդ, բոլորիդ. Շարունակում ենք, շարունակում ենք մեր քեֆի ուրախությունը.
Բրավո, շնորհակալություն, շնորհակալություն մեր հարսիկի անակնկալի եւ իրեն միացող բոլոր պարողներին։ Շնորհակալություն, եկեք նստենք, զբաղեցնենք մեր տեղերը, անցնենք հաջորդ կարևոր պահին։ Սիրելի բարեկամներ, սիրելի ներկաներ, մենք սրահում ունենք շատ տաղանդավոր մասնակիցներ։ Ես այս պահին ուզում եմ հաջորդ տաղանդավոր երգչուհուն Քրիստինեին հրավիրեմ այստեղ, իհարկե ձեր բարձր ջերմագին ծափարությունների ներքո, Քրիստինե ջան, դուք ունեք հնարավորություն ձեր գեղեցիկ արվեստը, ձեր գեղեցիկ ձայնը նվիրելու մեզ բոլորիս, ամենց։ Ծափարությունները Քրիստինեին, գեղեցիկ ձայն եւ գեղեցիկ կատարում, բրավո, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մեր կենացները բարձր տրամադրությամբ շարունակվում է, անցնում ենք հաջորդ կարևոր կենացին։ Եվ առաջարկում եմ գավաթները լցնել, որովհետև կենացը մենք նվիրում ենք Գատնիկի և Սոնայի ազգականներին։
Չերիներ, մորակույներ, հորեղբայրներ եւ հորակույներ։ Մարդիկ, ովքեր համոզված են իրենց ավակների շեն տարբերում նորապսակ զույգին, հետեւաբար եկեք գավաթները լցնենք։ Գենացը նվիրենք ներկա եւ թարգելի պատճառով բացակա բոլոր ազգականների համար եւ ցանկանանք որպեսի նմանատիպ քեֆ ուրախություններն էլ ազգականների օջախներից անպակաս։ Սիրելի բարեկամներ, նորապսակ զույգը ցանկացավ որպեսի ես մեկ անուն նշեմ մեր նորահարցի։ Քերին Ավետիկ Մուրադյանը ցավոք սրտի ֆիզիկապես մեծ չէ, թող քերի հիշատակը դիշվարի մեր բոլորի սրտերում։ Սելի ներկաներ այս պահին ունենք հնարավորություն գավաթներով մոտենալու եւ մեր սրտի բարեմաղթանքը նվիրելու։ Ներկա բոլոր բարեկամներին ասենք աչքները լույս լինի, չէ՞ որ նրանց համար կարևոր եւ երջանիկ օր է։ Մինչ մենք կմոտենանք եւ մեր սրտի բարեմաղթանքը կնվիրենք, եւս մեկ անգամ ունենք հնարավորություն վայելելու մեր տաղանդավոր ընկերոջ Թոմասի գեղեցիկ կատարումը։ Խմենք կենացը եւ բոլորին հրավիրենք գեղեցիկ պարը։ Սիրելի բարեկամներ, սիրելի ընկերներ, սիրելի սեղանակիցներ, հարազատներ, ուզում եմ մեր բաժակները լցնենք եւ մի շատ գեղեցիկ կենաց խմենք։ Ուզում եմ, որ բոլորով խմենք մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչների կենացը։ Ես ցանկանում եմ, որ ձեր դեմքից չպակասի ձեր ամենամեծ զարդը, ձեր ժպիտը։ Միշտ ժպտացեք եւ իմացեք, որ մենք երջանիկ ենք ձեր ժպիտը։ Ես ամեն ինչ գերեզի գետ ու ինքս։ Yeah.
շնորհակալություն են բոլորին հրավիրմենտ բարելու համեցեք Սիրելի բարեկամներ, արդեն գեղեցիկ ավանդույթ է դարձել հարսանեկան երեկոների ընթացքում, երբ որ մեր նորահարսի հայրիկին հնարավորություն ենք տալիս իր դստեր հետ մի գեղեցիկ տանգո պարելու։ Ես համոզված եմ, որ Վարդանը դեմ չէ, հետևաբար Վարդանին հրավիրում ենք այստեղ, համեցեք։ Վարդան ջան, ես համոզված եմ մեծ ուրախությամբ ձեր դստեր հետ մի գեղեցիկ տանգո անպայման կպարեք։ Եկեք շատ բարձր ծափարենք և վայելենք նրանց գեղեցիկ պարը։ Իր գիտես ու միշտ է լինելու այդպես գրկիր ամուր ամուր ինձ հայրական օժնանքը տուր քո տաք սրտով մաքուր հավատա ամենա երջանիկն եմ որ աղջիկն եմ ես սենց քո
հուշեն արդուն ինձ են երկում, քո փոքրիկ աղջիկն եմ քո ուշեղ գրկում, ամեն քայլը սանելի գացել եմ, որ դու կաս կողքից, իմ ուշ քեզ նով եմ ես թևավորվելու, սովորել ապրել հարի վայել, հավատա ամենա երջանիկն եմ, որ աղջիկն եմ ես հենց կո, Հարոնը ես Սուսաննան, այսու հետ ոչ թե ունեն երկու աղջիկ, ապա ունեն երեք աղջիկ, չէ Հարոն ջան, զբաղեցնենք մեր տեղերը։ Այս երկը ազդարարում է, որ սրահում ունենք Հոբելյար, իսկ Հոբելյարը հանդիսանում է մեր թեսայի անկերը, Հոբելյարի անուն ազգանունն է Էդգար Շահնազարյան, բարձր ծափարությունները Էդգար ջան, համեցեք։ Դարձը շատ եք սարսիտարվում երեսքը մարդանց հայուրը։ Հավարի հանեսին չանեց երաշավորը կնտանց։ Իսկ դու գիտես, որ դրավսաշկի կանակն տալում ձեզ համը։ Իսկ կարող ես գուշակեն ինչ անակն տալ է։ Հավարան թե շատ լավ, շատ լավ, Գարնի ջան մեքենայի բանաները խնդրում հավեցրել։ Իսկ մենք ծափարում ենք եւս մեկ անգամ շնորհավորելով մեր լավ ընկերոջը ծննդյան տարեդարձի հավաքականին։ Լավ ընկերոջ, ծննդյան բանաները խնդրում, բայց ավելի քան բանաները ծննդյան տորտ ենք բերում, բարձր ծափարություններ, բարձր ծափարություններով խնդրում ենք կողակած ծննդյան տորտը մոտեցրեք մեր հորդորին։ Հավաքվել է շատ մարդիկ, շատ ուրախ ու երջանիկ, ուր է այսօր կարևոր, արևոտ ու լուսավոր, իրար հետ լինենք այսօր։ Հավաքվել է շատ մարդիկ, ընկերներ հեռու մոտիկ, իրար հետ լինենք սիրով, հանդիպ մենք
ճանապարհում էին։ Մեկ անգամ Էդգար ջան ծնունդը շնորհավոր, աղբեր ջան, քեզ ամենալավ բաներն ենք մաղթում։ Հուսով եմ անակնկալը ձեզ դուր եկավ։ Ահա։ Սիրելի բարեկամներ, քանի որ Էդգարը հանդիսանում է մեր նորապեսայի ընկերը, ես ուզում եմ անպայման այս հավիտ օգտագործել եւ եւս մեկ շատ թանկ եւ կարեւոր կենաց առաջարկել։ Իհարկե մեր նորապսակ Զույգի, Գադնիկի եւ Սոնայի եւ իհարկե իրենց ծնողների, ընկերների եւ ընկերուհիների համար եմ առաջարկում գավաթները լցնել։ Սիրելի բարեկամներ, ես համոզված եմ, որ ապսակ Զույգը եւ իրենց ծնողները շրջապատված են լավ ընկերներով։ Սրահում ներկա են կյանքի ընկերները, գործ ընկերները, մանկության ընկերները, թաղի ընկերները։ Բոլոր ընկերների համար են գավաթ բարձրացնում, արժե մի հատ բարձր ծափահարություններ հնչեցնենք բոլոր լավ ընկերներին։ Նոր ապսակ Զույգի եւ իրենց ծնողների ընկերների համար գավաթ ենք բարձրացնում եւ ամենամեծ բարեմաղթանքս բոլոր ընկերներին հետեւյալն է։ Թող ձեր ընկերությունը լինի անկեղծ, ավերջ եւ անդավաճան։ Գադնիկի եւ Սոնայի եւ իրենց ծնողների ընկերների թանկ կենացը։ Խմեն կենացը եւ վայելեն գեղեցիկ ատամներ։ Երկնչում է հարևանների ցանկությամբ բոլորին հրավիրում են գեղեցիկ ատամներ։ Չերման հակի չերման այնպես մաքուր ու ջինջ որ յոթ եթե խնդրեմ ձերքը չերման ինձ չմերժես սիրուն օր յոթ ու քեզ համար գարուն դառնա ու քեզ համար Ուքես համար Վարդեր դառնամ ես անհամար Քեզ համար երգեմ սիրունս Քեզ համար երազ դառնամ Ամեն գիշեր ու մուտքի տակ Թեև առնեմ քո գիրկը կամ Ու պատրեմ քեզ
տեսակ տեսա հերաշքներ սիրո մասի ես արև ու լույս եմ սիրում բայց քեզ հետ հավեր թող գիշեր լինի մտի Հավար գիշեր, դատարկ շեշեր, ու ես հարպած լինեմ օրյորդ, որ մոտըդ գամ, սիրտըդ խնդրեմ, ինձ չմերջեց սիրուն օրյորդ, ու կեզ համար, ու կեզ համար, աստղեր դարնա, ու կեզ համար, ու կեզ համար, վարեմ լույսեր ես անհամար, կեզ համար երգեմ սիրունս, կեզ համար երազ դառնամ, ամեն գիշեր մութ քո գիտակ, հեվարնեմ քո գիրկը գար, պատմեմ կեզ տեսակ տեսակ, հերաշքներ սիրո մասի ես արև ու լույս եմ սիրում բայց քեզ հետ հավեր թող գիշեր լինի մտի Վարդեր դառնամ ես անհամար Քեզ համար երգեմ սիրունս Քեզ համար երազ դառնամ Ամեն գիշեր մութ քո գիտակ Թե վառնեմ քո գիրկը գամ Ու պատմեմ քեզ տեսակ տեսակ Հերաշքներ սիրո մասին Ես արև ու լույս եմ սիրում Բայց քեզ հետ հավետ Թող գիշեր լինի մտին Պարողները հայեր ճան, գնացի։ Հանալու մորանա
աչքերով երջանում ինձ ծայրում է գարուն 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 է սիրու սիրու սիրուն է այդ քո սև սև աչքերով երջանում ինձ ծայրում է գարուն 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 է սիրու սիրու սիրուն է այդ քո սև սև աչքերով երջանում ինձ ծայրում է Համփյուրով ես մեռնեմ հոփ հոփ ջիվանի սև աչքերով մի այրի հոփ հոփ ջիվանի այստեղ ինձ ցավը տանի հոփ հոփ ջիվանի սև աչքերով մի այրի հոփ հոփ ջիվանի այստեղ ինձ ցավը տանի մի հատ պաչիկ ինձ տվավ Իմ այտերը չորացա Մի հատ պաչիկ իստեվա Իմ այտերը չորացա Գնա մամայի տասա Աղբյուրի մոտ քեզ տեսա Գնա մամայի տասա Աղբյուրի մոտ քեզ տեսա Հոպ հոպ ջիվանի Սև աչքերով մի այրի Հոպ հոպ ջիվանի Այստեղ ինձ ցավը տանի Հոպ հոպ ջիվանի Սև աչքերով մի այրի Հոպ հոպ ջիվանի Այստեղ ինձ ցավը տանի Եգիպտոսեն Հունաստան, այնտեղից էլ Հայաստան։ Եգիպտոսեն Հունաստան, այնտեղից էլ Հայաստան։ Հոպ հոպ ջիվանի, սև աչքերով մի այրի։ Հոպ հոպ ջիվանի, այստեղ ինձ ցավը տանի։ Հոպ հոպ ջիվանի, սև աչքերով մի այրի։ Հոպ հոպ ջիվանի, այստեղ ինձ ցավը տանի։ Հոպ հոպ ջիվանի
ձև աչքերով մի այրի, հոպ հոպ ջիվանի, այստեղ ինձ հավը տանի, հոպ հոպ ջիվանի, ձև աչքերով մի այրի, հոպ հոպ ջիվանի, այստեղ ինձ հավը տանի, հոպ հոպ ջիվանի, ձև աչքերով մի այրի, հոպ հոպ ջիվանի, այստեղ ինձ հավը տանի, հոպ հոպ ջիվանի, ձև աչքերով մի այրի, հոպ հոպ ջիվանի, այստեղ ինձ հավը տանի։ Սիրելի բարեկամներ, քանի որ մենք մեր վերջին կենացը նվիրեցինք նոր ապսակ զույգի և իրենց ընտանիքի անդամների ընկերների համար, ես տեղեկացա, որ նաև մեր նորահարսի եղբայր Վաղինակի կոլեկտիվը նույնպես այստեղ է։ Եկել եմ, որպեսզի իրենց ներկայությամբ պատվեն այս գեղեցիկ միջոցառումը։ Միատ բարձր ծափարությունները Վաղինակի գործընկերներին։ Բրավո, շնորհակալություն, որ ներկայեք այսօրվա գեղեցիկ միջոցառում։ Սիրելի բարեկամներ, նորապսակ զույգի կողմից անակնկալ նվերներ ունենք, նոմինացիաներ ունենք, ես էլ չեսնեմ անունները, թող մոտենան և ստանան իրենց նվերը։ Պատվոգիր, Գառնիկի և Սոնայի Հասանյաց հանդեսի պարգևա տրվում է Տաթևը որպես լավագույն պարող։ Տաթև ջան, համեցեք, բարձր ծափարությունները Տաթևին։ Տաթև ջան, ինձ եք մոտենում։ Եվ նաև լավագույն պարող այս հաղսավենիկը, կոնֆետը նվիրում ենք, իհարկե Տաթևին։ Տաթև ջան, չգիտեմ, որոնք եք այդ հուշը չգիտեմ, ոնց կսնեմ։ Միշտ լողան ու բարքև են ձեզ անսահման, անսահման և ճանկություն։ Միշտ միասնի եղեք, ձեզ շատ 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 սիրում եք։ Հրով ոշնակարություն և հաջորդ նոմինացիան։ Գառնիկի և Սոնայի Հասանյաց հանդեսի պարգևատրվում է Մանուկ Նազարյանը որպես քեֆչի մասնակից։ Մանուկ ջան, համեցեք, բարձր ծափարությունները Մանուկին։ Մանուկ ջան, դու Գառնիկի ընկերներ։ Այս հաղթանակը որ տամ ձեր սեղանին որպես լավագույն աշխույժ մասնակից, նորմալ է, չէ՞։ Շատ լավ։ Դե լավ, մի հատ էլ բարձր ծափարություններով։ Շնորհավորում եմ Գրնո ջան, Սոնա ջան, միշտ ուզենամ ձեզանից օրինակ վերցնել որպես լավ ու սիրահար զույգ։ Բրավո, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, եկել է հերթական գեղեցիկ պահը, մեր նորահարսը հարսանեկան ծաղկեփունջը պետք է նետի, այնպես որ բոլոր չամուսնացած աղջիկներին հրավիրում ենք, մեր հարսիկը չի նետելու, մի հետաքրքիր ձև ենք մտածել, այնպես որ մասնակեց աղջիկները գալիս են, շրջան են կազմում և հաջորդ քայլը կասեմ, թե ինչ ենք անում, համեցեք։ Լավ, ինչ ենք անելու, ես քաշեմ ինչ ենք երեքը, բոլորս միասին քաշեմ ժապավենը, մեր ժապավենը հատաված է ձարքի փնջին, տեսնենք, ով է հաջողակը և ում է ընկնողջին։ Աշում ենք միասին, մեկ, երկու, Շնորհակալություն աշխատանքներ ջան, չենք նստում ես կողմի դրականներ, որ տարոսիք մեզ ստանաց։ Գառնիկ ջան, արի։ Ազապի գլխավորության բոլոր չամուսնացած տղաներին հրավիրում ենք, լուսանկարվեցիք դուք, դե լուսանկարվեցիք։ Տղեր ջան, համեցեք, սրահում ինչքան չամուսնացած տղաներ կան, համեցեք։ She can make a change. Oh, I'm
պատրաստենք։ Սրեջ ջան պատրաստեք։ Գարդիկ ջան պատրաստես։ Լավ։ Հաշվում ենք մինչև 3-ը։ 1 2 3 Սելի ներկաներ, այս պահին օրապսակ զույգը պետք է բաժանի տարոսիկները, ես իմ կյանքի մեջ այսպիսի տարոսիկներ չեմ տեսել, կարող եք գուշակել, թե ինչ ծաղիկ է սա։ Ագավա, ոչ։ Չէ, երբան որ ասեց, ասեց էլի։ Լավ, լավ, ես ասեմ, ես ես ծեքստը անպայման կարդամ, որովհետև անգիր չեմ կարող ասել։ Ծաղիկ, ով ասեց։ Ծաղիկը կոչվում է սուկուլենտ, իսկ ինչ է նշանակում, ինչ է խորհրդանշում։ Սուկուլենտները խորհրդանշում են հարատև և հավերժական սեր։ Քանի որ նրանք համառ բույսեր են, որոնք ջուր են պահում իրենց հաստ տերևներում և ծողոտներում, այսինքն այն խորհրդանշում է հարատև և հավերժական սեր։ Այնպես որ լրապսակ զույգը ձեզ մաղթում է հարատև և հավերժական սեր։ Տարոսը ձեզ։ Եղեցիկ երաժշտությաններ, լրապսակ զույգը բաժանում է հարսանեկան այս գեղեցիկ օրիգինալ տարոսիկը, համեցեք։ No New Year's Day to celebrate. No chocolate cup of candy hearts to give away. No first of spring, no song to sing. In fact, here's just another ordinary day. No April rain, no flowers bloom, no wedding Saturday within the month of June. But what it is something true, made up of these three words that I must say to you. I just called to say I love you. I just called to say how much I care. I just called to say I love you, and I mean it from the bottom of my heart. No summer's high, no warm July, no harvest moon to light one tender August night. Սերի բարեկամներ, մարապսակ զույգը այս պահին կբաժանի ձեզ այս մոմերը, ընչելու եմ իգերեցի գերաշտություն, երկը կարող եմ կոչել մոմերով պար, հա? Լույսերը մի փոքր թուլացնենք, կարող եք օգնել մեր հարսիկին, մոտեցեք, մոմերը վերցրեք և հնարավորինս արագ վաղեք, հա? Երաշտությունը բարձրացրեց է։ Ոսերունին վերունի համար։
սպասում, քեզ եմ սպասում, որ ապրեմ ես ուժնես դու իմ, ուժնես դու իմ հավատարիմ, դու լավ գիտես, ես սիրում եմ քեզ, արի մի երազանք հիմա, դառնանք երկու կյանքից, ով սեր ունի, նվեր ունի այս երկնքից, արի մի երազանք հիմա, պահենք երկու ֆրտով, իսկ մնացածը կտեսնես երկան հետո, արի մի երազանք հիմա, դառնանք երկու կյանքից, ով սեր ունի, նվեր ունի հավերժես երկնքից, բրավո, ծափար ենք, եվս մենք անգամ շնորհավոր ենք. Շնորհակալություն մասնակիցներին։ Սիրելի բարեկամներ, բոլորի ուշադրությունը գլխավոր սեղանին այս պահին աշխարհի ամենագեղեցիկ ու երջանիկ զույգը կտրելու է հարսանեկան գեղեցիկ հարսահամտորթը եւս մեկ անգամ։ Շնորհավորում ենք զույգին եւս մեկ անգամ ցանկանալով մեծ սեր եւ երջանկություն։ Եթե չեք հոգնել, հետ բարձր ծափար ենք եւս մեկ անգամ։ Շնորհավոր ենք մեր զույգին եւ նրանց հնարավորություն տան կտրելու հարսանեկան այս գեղեցիկ հարսահամտորթը։ Ավեցեք, սկսեցեք։ Շրջի շամանակին հենց դու հայտնվեցիր իմ կյանքում, որ ավելի ուրիշ եմ ուշեց, ես դառնամ քեզ հետ, ամեն ինչ փոխվեց, դու ստիպեցիր, որ վերջապես իմ փայլը աչքերի վրա դառնամ, դու իմ հմտության համար սրտում ստեղծեցիր հարմար անհավանական սիրո աշխարհ, երկար, երկար սպասված երազ, որ ես արթնանում սիրով, տեսնեմ կողքից դու կաս,
Գառնիկ ջան, Սոնա ջան, ինչքան ուժ ունեք սիրեք իրար, չէ՞ որ սեր որ կկարոցի Երջանիկ ընտանիք, եվս մեկ անգամ շնորհիվ, զբաղեցվեք ձեր պատվավատերը։ Սիրելի բարեկամներ, մինչ սպասարկով անձնակազմը կմարտուցի գեղեցիկ տոնական քաղցրահամ տորդը, ասում ենք հաջորդ կարևոր կենացի։ Եվ առաջարկում եմ գավաթները լցնել, որովհետև կենացը մենք նվիրում ենք դարապսակ զույգի քույրերին և եղբայրներին, արժանավոր քույրերին և եղբայրներին, ովքեր պատրաստակամ են անելու ամեն բան, որպեսզի նորացնեք ընտանիքի կյանքում երջանիկ գոլերը շատ լինեն։ Սիրելի բարեկամներ, եկեք այս պահին շատ բարձր ծափարին Գառնիկի, Արմինե քույրիկին բարձր ջերմագին ծափարություններ, ձեր կենացը, սրտանք և սիրով շնորհավորում են ձեր ընտանիքի անդամներին, միասին։ Սիրելի բարեկամներ, Գառնիկի Գոհար քույրը այս պահին գտնվում է Գերմանիայում, եկեք բարձր ջերմագին ծափարություններով քույրիկին ասենք աչքը լույս լինի, ես կասկած չունեմ, որ զանգել և շնորհավորել է այս գեղեցիկ տոնական օրվակապակցությամբ։ Եվ նաև նույն ոգևորության բարձր ծափարությունները Սոնայի Վաղինակ եղբորն են բարձր ջերմագին ծափարություններով շնորհավորում գեղեցիկ տոնական օրվակապակցությամբ։ Սիրելի բարեկամներ, ինչ մենք կմոտենանք և մեր սրտի խոսքը կնվիրենք արժանավոր քույրերին և երկայներին, մեր նորահարսի ցանկությունն է, որպեսզի իր երկու հետ գեղեցիկ պահ պարելու, այնպես որ Վաղինակ ջան, քույրիկի ցանկությունը պետք է իրականացնենք, համեցեք, Սոնա ջան, համեցեք, Բարտանամ
Շնորհակալություն, շնորհակալություն գերեզմանի Մարիամար։ Սերի ներկաների հարգը կենացին միաստում են բոլոր այն մարդկանց, ովքեր որ գաղնիկի և սոնային ընդվում են որպես կուտ և որպես երբեր։ Ենպես որ այս պահին գավատներով մոտենանք ներկակույներին և պայներին, Վաղինակին և Արմիներին և մեր ստատիվար մարդկանքը նվիրենք նրանց։ Եղեցիք երկը սիրով հնչում է կույներին և պայներին Վաղինակին։ Ժորջան, գավատներով մոտեցեք և շնորհավորեք։
Սիրելի բարեկամներ, ամեն գեղեցիկ միջոցառումը գեղեցիկ սկիզբ, գեղեցիկ ընթաց և դրամաբանական ավարտ։ Մեր այսօրվա միջոցառումը եկավ իր դրամաբանական ավարտի 75-ամյա հավելումին հրաշալի զույգի։ Գեղեցիկ օրվա կապակցությամբ մեր խորի շնորհակալություն ենք հայտնում Մոդենա Գոլդ Ռեստորանին համալիրի ողջ անձնակազմին, բարեամբույս սպասարկման համար, համեմատությունը դրամցնելու համար։ Մեր խորի շնորհակալությունը Դավիչի ընկերությանը, գեղեցիկ պահելը ամփոփելու համար։ Մեր խորի շնորհակալությունը իմ լավ ընկերոջը, DJ Սեմին, բարձրաճանաչելի ու երաժշտությունը մատուցելու համար։ Մեր խորի շնորհակալությունը լուսային և ձայնային էֆեկտների մեր մասնակիցների մեր օրը գունագետ դարձնելու համար։ Եվ նաեւ խորի շնորհակալությունը ձեզ սիրելի բարեկամներ, որ ձեր ներկայությամբ պատրաստեցիք այս գեղեցիկ միջոցառումը։ Մենք ձեզ չենք ասում մնաք բարով, այլ ասենք միշտ նոր հանդիպում, Աստված ողջ շնորհ բարություններով հանդիպենք։ Բոլորին հրավիրում ենք բարելու վերջին բարը իրար հրաժեշտ ենք տալիս, իհարկե հանդիպելու ակնկալիքով։ Բարի գիշեր բոլորին, Աստված ողջ շնորհ։